Բնունիսում այս գիշեր բնակիչներն աչք չեն փակել, տղամարդիկ ամբողջ գիշեր հերթապահել են գյուղի շուրջ։ Վարչական ղեկավարն է ասում, հավաստիացնում, թե խուճապ չկա։ Ինչ է կարել։ Հերթապահություն ենք արել, զբաղվել ենք, մտածում ենք։ Ու ինչ արդյունք եք գալիս։ Ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է լինելու։ Ամեն ինչ լավ է լինելու, չնայած արդեն 3 օր է հայկական բնակավայրերում առնվազն 1 զինված ադրբեջանցի է շրջում։ Կիրակի Սյունիքի խորքը ներթափանցած ադրբեջանցի 2 զինծառայողներից 1-ը դեռ չի հայտնաբերվել։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ որոնումները շարունակվում են։ Ամբողջ այս հարակից յուղերը տները սաղ մեկ-մեկ ստուգել են դաշտերը, իմանալին են բան, փորձում են գտնել, ամեն ինչ անում են, չեմ կարծում, որ այդքան հարակ կարա վերաշարժվել, հակտված կեր ինչ-որ մի տեղ, սովը բանը կստիպի, որպեսզի իրը ասել ինչ-որ տեղ։ Աշոտ Ավանի վարչական ղեկավարի տեղեկությամբ հենց սովի պատճառով էլ ադրբեջանցիները հասել էին Բնինիս գյուղ, թակել բնակիչներից մեկի դուռը, մտել մեկ ուրիշի նկուղը, հաց կերել, հետո փախել, հասել Աշոտ Ավան։ Հենց այնտեղ էլ նրանցից մեկը գյուղացիների ձեռքներ ընկել, մյուսը հասցրել էր ճողոպրել։ Չի մտածել, որ այդ ժամին հանդիպի յուղաբնակների ջահի տղաները ներել։ Տեսել են կասկածելի մարդը, ասել են ինչու կարանք հոգնեն բան, ձող այդ բան, տեսել են, որ ոչ մի ռեակցիա բան չկա, տեսել են ձերին դանակներ, հետո ասել կասկածանք առաջացել։ Արմեն Բեգլարյանը վստահ է, նրանք այն նույն զինծառայողներն են, որոնք ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության Կիրակի մոլորվել էին Նախիջևանի հատվածում։ Այդ նույն զինծառայողներն են, երկու հոգու մասին է խոսվել։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ոչ հերքում, ոչ հաստատում է այս տեղեկությունը։ Ռազմական փորձագետ պատգամավոր Տիգրան Աբրահամյանը չի բացառում, որ Հայաստան թափանցած ադրբեջանցիները ոչ թե մոլորյալներ, այլ հատուկ առաքելությամբ եկած դիվերսանտներ են, ու նրանց անարգել վերադարձնելու համար է Բաքուն հորինել Նախիջևանում մոլորվելու պատմությունը։ Նրանք ի սկզբանե փորձում են նվազեցնել այն հնարավոր նշանակությունը կամ դերակատարումը, ինչ ունեն այդ ադրբեջանցի զինծառայողները, նմանատիպ իրավիճակներում դա նրանց համար հնարավորություն է և որպես ագրեսոր չհայտարարվելու և հետագայում այդ զինծառայողներին Ադրբեջան վերադարձնելու համար։ Ըստ Աբրահամյանի, հնարավոր է ոչ թե 2, այլ մի քանի ադրբեջանցի հատած լինի սահմանը։ Նրանցից մեկի ձերբակալությունը տեղի ունեցել միայն տեղի բնակիչների ֆիքսելուց և ըստ էության իրավապահներին հանձնելուց հետո։ Եվ ինչպես է հաջողվել ադրբեջանցիներին օրեր շարունակ 2-3 տասնյակ կիլոմետր անցնել Հայաստանի Հանրապետության տարածքով տարբեր բնակավայրերով, չֆիքսվել և ժամանակին չվնասազերծվել։ Ինչպես թե ինչպես, ԿՊԱ-ական Հովիկ Աղազարյանը կարծում է, ադրբեջանցի ջահելները Սիսիան են այցելել նախնյաց կանչով ու քարտեզներով։ Շատ հավանական է, որ իրենց նախնիները, իրենց ծնողները մասերում ապրել են և մանրամասն ունեն ձերեկատվություն, թե ոնց, որտեղ ուր գնան։ Եվ հետերաբար դա շատ արտարոց բան չի, վատ բան է, բայց արտարոց բան չի։ Արտարոց ոչինչ չկա, որովհետև մեկ այլ ԿՊԱ-ականի տրամաբանությամբ չհայտնաբերված ադրբեջանցին տնից տուն չի մտնում։ Վստահ եմ, որ իրավապահ համակարգը, բայց դուք նշում եք անարգել կերպով ներթափանցել են ներսը, իրականությանը չի համապատասխանում։ Որտեղ է ձեզ այդ տեղեկությունները, որ այս տնից են տուն է գնում։ Դե չի ձերբակալվել, մեկը դեռ Հայաստանում է, որոնվում է։ Ինչ գիտեք դուք։ Պաշտոնական հերահոս տեսեք, անվտանգ զգալու կամ չզգալու խնդիր չկա, տեղի ունեցել միջադեպ, միջադեպի մասնակիցներից մեկը ձերբակալված է, սպասենք տեսնենք, թե մյուս միջադեպի մասնակցի հետ կապված գործողությունը իրավապահ համակարգը ինչպես է կազմակերպում և ինչպես է մեկնաբանում։ Իրավապահ համակարգը, սահմանապահ զորքերը շատ լավ են աշխատում, բայց Բնունիս ու Աշոտ Ավան գյուղերում բնակիչները զենք են ուզում թշնամու անսպասելի այցերին պատրաստ լինելու համար։ Բայց կտան։ Եթե չտան, մենք դի ձեր բերենք։ Հայ մասը միշտ իր գլխատակին բարձի տակ զենք ունենա։ Լիլիթ Գասպարյան, Կարինե Մանգասարյան, Արմենապրեսյան, Հայլուր։